Ai mart, sranț șan ori linele kicher, verevit andreve kicher, en vespanel galhet. Teba miațial nahangnere, lav gorțan kere zergberel, idemas hayastani caravaruțian. Mi e întarki sranț stresi, mi stresi. Newte Facebookiane jumgrarele, avac papoiane. Ժողովրդավարության և պետականության պահպանման համար բեմահարթակ են դուրս եկել այն մարդիկ, որոնց շնորհիվ տարիներ շարունակ քայքայվեց և պետականությունը, և ժողովրդավարությունը։ Նյութը Facebook-յան էջում գրառել է Քրիստ Հովսեփյանը։ Հարգելի կառավարություն, ուշադիր ֆիքսեք այսօրվա փրկիչների սաստավին, լավ հիշեք այդ դեմքերը, որ այլևս հետագայում աթոռներում չտեղավորեք Վանեցյաններ ու Օսիպյաններ։ Նյութը Facebook-յան էջում գրառել է Արթուր Միրզոյանը։ Թշնագրիպ Ագնեսան ասում է. Կոյուղային ժողովրդավարություն, դե հա, մասամբ համաձայն եմ, եթե կոյուղային չլիներ, Մարիոթում լաչառություն անող այդ արտաթորանքը ինչ էր տալիս խորհրդարանում։ Նյութը Facebook-յան էջում գրառել է Ավակ Պապոյանը. Եթե ունես թանկ բոթաս, ընդիմադիր կդառնաս, մեր լաոին կարտնացնես, մեզ հետ Արցախ կփրկես, ոստիկաններ կգրկես, տատիկ պապիկ կծեծես, ով մեզ հետ չի թուրք կասես, բայց 5000 էլ չուզես, չէ որ թանկ բոթաս ունես, դու էլիտար փրկիչ ես, ճվա գորա մխ կտա, ռոբը վերջում փող կտա։ Նյութը Facebook-յան էջում գրառել է Արթուր Միրզոյանը։ Սրանց դարդը քիչ է, հիմա էլ ԱՄՆ դեսպանը միացյալ նահանգները լավ գործընկեր է ձեռք բերել իդեմս Հայաստանի կառավարության։ Լիտվայի նախագահը ողջունում ենք Հայաստանում ժողովրդավարության գործընթացների շարունակականությունը։ Պրավալ նախագահականի դիմաց ու Մարիոտում ՊՊՑ-ն էլ պատգամավորների փխկ արեց։ Լիտվայի նախագահն էլ թե հավես չկա, ամեն մի գյադագյուդու հետ հանդիպեմ, Թրեսին հլ հետ չեն կանչել, այս անձրևն էլ մի կողմից, քյասար տխուր վիճակ է։ Նյութը Facebook-յան էջում գրառել է Լովա Եղիազարյանը. Ինձ նախկին լինելու մեջ մեղադրելը ուղակի ծիծաղելի է, Արթուր Վանեցյան. Չէ, մորքուր, դու նախկին չես, դու նրանց ձեռքի խաղալիքն ես, դու նախկինների մակլավիկներից մեկն ես, դու նախկինների բոթասն ես, ենքան էլ չլել, որ արդեն մաշվել ես, մորքուր, էդ հղի ես։ Նյութը Facebook-յան էջում գրառել է Հրանտ Եգորովիչը. Դաշնակցական վերնախավը մրցունակ չէ, իրականում նրանք երբեք էլ իրենց շուրջ լայն հասարակական կոալիցիա չեն կարողացել ապահովել։ Հիմա կասեք, բա որ չկա այդ կոալիցիան, որն է անհանգստության պատճառը։ Ընդամենը երկու բան՝ քաղաքական տերրորի հակահարվածը և պատմական իներցիայով հասարակության կրթական ու մշակութային պատկերացումների վրա ազդեցությունը։ Հենց այս երկու իրողություններն են, որ հասարակությանը պահում են ատելություն ծնող վախերի մեջ, որն էլ իր հերթին պատճառ է դառնում հանրային ու քաղաքական կյանքի գաղափարազրկության համար։ Նյութը Facebook-յան էջում գրառել է Գագիկ Քամալյանը. Շնորհակալություն ուշադրության համար, բաժանորդագրվեք մեր ալիքին և եղեք տեղեկացված, ձեր աջակցությունը շատ կարևոր է մեզ համար։